Երբեք մի հավատացեք, որ ձեր ճակատագիրը կարող են որոշել Մոսկվայում, Լոս Անջելեսում, Անկարայում, Բաքվում։ Մեր ճակատագրի տերը մենք ենք։ Եվ մեր ճակատագիրը մենք ենք որոշելու հունիսի 7-ին։ Եթե մնաք տանը, ոչ ոքի չմեղադրեք, որ Նիկոլը մնաց վարչապետ։ Եթե գնաք ընտրեք մարդկանց, ովքեր ունեն 0.2% քվեի պոտենցիալ, չմեղադրեք, որ Նիկոլը մնաց։ Որովհետև արկածախնդրության հետևից մի գնացեք։ Այստեղ կանգնած է մարդ, ով ոտքի է կանգնացրել երկու հանրապետություն։ Առաջինում եղել է պատերազմ, նա այդ պատերազմը հաղթել է, իսկ երկրորդում 10 տարվա ընթացքում մեր տղեկը գնացել են բանակ ու տղամարդ հետ են եկել։ Նահատակներ չենք ունեցել, որովհետև շարքայինից մինչև գեներալ բոլորը իմացել են, զենքդ լավն ա թե վատն ա, կապ չունի, թուրքը կրակում ա, պետք է պատասխանես։ Դա է եղել մեր պետության սկզբունքը, եւ այդ սկզբունքը միշտ բնակիչները վերցնում են օրինակ առաջնորդից։